համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Ծրագրի գործընկեր Հայկական Բարեգործական Ընդհանուր Միություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Վիվասել MTS։ Հայրականուս կողմը բնիկ եշմերզնեցիներ են, պապս, տատս բնակվել են Հայտաղ գյուղում, ես ծնվել եմ եշմերզնում 1973 թվականին և ապրել եմ պապիկիս տատիկիս տանը մինչև 3-4 տարեկան, եթե չեմ սխալում, նրանց հետո տեղափոխվել ենք եշմերզին քաղաք, որտեղ որ արդեն մեր ընտանական հայրիկիս, մայրիկիս առաջին քայլերն եղել, մեր տան մեջ ենք ապրել։ Հայրիկիս կողմը բնիկ եչմերզնեցիներ են, բայց եկել են 1826-27 թվականի այդ ռուս-թուրքական պատերազմի այդ խնդիրներից հետո տեղափոխվել են Պարսկաստանի Խոյ գավառից Հայաստան։ Մայրիկիս կողմը գաղթել են Մուշից և բնակվել են Մասիսի շրջանի, այն ժամանակվա Արտաշատի շրջանի երևի Արվաբուր գյուղում և բնակվել են, մինչև այսօր բնակվում են այդտեղ։ Պապական կողմը մորս, մյուս կողմը Բայազետից են, որտեղ որ ինձ բախտ է վիճակվել իսկական Բայազետում 2014 թվականին լինել և բարձրացանք մինչև Մասիս Սարի գագաթը, որտեղ որ հենց Բայազետ քաղաքն է։ Մանկությունս անցել է Էջմիածնում, սովորել եմ Էջմիածնում, մինչև 14-13 տարեկան, նրանց հետո տեղափոխվել ենք Մասիս քաղաք, որտեղ բնակվել ենք, բնակվել եմ ես մինչև 1997 թվականը, և նրանից հետո տեղափոխվել եմ Արգենտինա մինչև այսօր, ուսումս առել եմ այդտեղ, սովորել եմ Էջմիածին քաղաքում, Ակումագրանի ժողգործիքների բաժնի բաժինը, ուսումնասիրելով մեր հայկական ժողովրդական արվեստը տիպիկ գործիքների հետ շփվելով, ուսումնասիրելով, որովհետև ցանկությունս շատ մեծ էր ուսումնասիրել մեր հայկական իսկական մշակույթը, որը մինչև այսօր ինձ շատ հետաքրքրում է և մտածում եմ ամեն հայ պետք է իր բուն մշակույթով հետաքրքրված լինի, որովհետև դա ամենակարևորն է, որ ինքը իր մասին ավելի շատ բան է սկսում սովորել և ինքը իր հետ է սկսում կապվել ավելի շատ հետաքրքրված, քանց առօրյա կյանքում առանց իմանալու, որ մարդը ապրում է չիմանալով, տեղյակ չնելով իր ազգի մշակույթից, պատմություն, ամեն ինչ, ինչ որ ազգին է վերաբերվում։ Thank you.
Հայրս Ռուբեն Գասպարյանը իր երիտասարդական ժամանակվա այդ մասնագիտությունը եղել է վարորդ, հետո գյուղատնտեսությամբ են զբաղվել իր եղբայրների հետ, որ եղբայրներիս երկար տարիներ, վերջը, երբ որ սկսվեց ազգային ազատագրական շարժումը Արցախի, մասնակցեց և իր այդ հետագա կյանքը արդեն նվիրեց ազգային ազատագրական շարժմանը։ Ես իմ զինվորությունս իր հետ եմ արել, այսպես ասած, պատերազմից հետո, և ես արդեն մեկնեցի Արգենտինա, ունեմ մեկ քույր, մեկ եղբայր, ցավոք սրտի հայրս այսօր մեզ հետ չի, կյանքից հեռացավ շատ երիտասարդ, 48 տարեկանը չլրացած, որ ամենամեծ դժբախտությունն էր մեր ընտանիքի, ես ունեմ մեկ տղա, եղբայրս, մայրս, և ընտանիքը բնակվում են Արգենտինայում, միասին ենք այնտեղ։ Հայրս իր երիտասարդական ժամանակ միշտ ուզեցել է երաժշտությունով զբաղվի, երբ որ ես ընտրեցի, ասեց, շատ ուրախ եմ, ես չկարողացա սովորել, ուրեմն դու կսովորես, դուդուկ, կլարնետ, շվի, սրինգ և զուռնա, շատ չեմ օգտագործել, չեմ օգտագործում, ավելի շատ օգտագործում եմ այսօր այս 4 գործիքները, ես միշտ ասում եմ, ուղղակի երաժիշտ ներկայացրեք, ոչ թե ասենք միայն դուդուկահար, որովհետև մյուս գործիքները նվագել գիտեմ։ Դուդուկահար, երբ որ ինձ ներկայացնում են, երբ որ ես եմ ուզում դրա բացատրությունը տալ, դուդուկը, ինչ որ ես անում եմ, զգում եմ առաքելությունը, դա որպես օտար ազգերի մեջ, Հայաստանից դուրս, դա առաջերտին ամենամեծ զենքն է, որ հայը կարող է իր ձեռքում ունենալ, և շատ պատասխանատու զենք է, որ պետք է լավ կարողանաս տիրապետել, որովհետև եթե պետք է ներկայացնես քո ժողովրդի ազգային արվեստը, ուրեմն պետք է շատ պատասխանատու լինես և լավ ներկայացնես։ Շատ հետաքրքրված են մեզ կոմպոզիտորներ և զարմանում են դուդուկի ձայնի, դուդուկի ցնչած մեղեդիների և դուդուկի արտահայտման ձևը, ինչպես է մարդուն անմիջապես հասնում մարդու հոգում, սրտին։ Հաղափոխվեցի Արգենտինա, բնականաբար սկզբին ժամանակները անտանելի, անսահման դժվարությունների հաղթահարեցի, և որ շնորհակալ եմ նաև, ինչպես ասեմ, Աստծուն, որ կարողացա դուրս գալ դժվարություններից, երբ որ ինձ հարցնում են սկզբնական ժամանակները, ինչպես եք անցկացրել Արգենտինայում, ես միշտ ասում եմ, այդ դժվարությունները վայելել եմ, որովհետև այդ դժվարություններով սովորել եմ ապրել։ Սկսեցի շփվել բոլոր տեղացի երաժիշտների հետ, ճանաչված արտիստների հետ։ Հետագայում բախտ վիճակվեց, որ Արգենտինայի Սինեի մեջ առաջ անգամ դուդուկ նվագել ամենաճանաչված կինոռեժիսորի նկարահանած ֆիլմում, Էլիսիո Սուվիելը, որ շատ ճանաչված կինոռեժիսոր է, և կոմպոզիտորը ամենաճանաչված ռոք, պոպ այդ երաժիշտներից էր Արգենտինայի Պեդրո Ասնար։ Եվ հայրը շատ լավ արձագանքեցին ուրախությամբ և հպարտությամբ, որ հայկական դուդուկը, ով կլիներ ես, թե ուրիշ մի այլ երաժիշտ, հայկական դուդուկի մասին է խոսքը, հնչեց Արգենտինյան ֆիլմերի մեջ և ամենակարևոր ռեժիսորի ֆիլմի մեջ։ Եվ ինձ հարցում էին, ինչպես եղավ դա, ես պատասխան չունեի տալու, որովհետև իմ շփումը արդեն օտարների հետ, հենց իրենց հետ,
այսպես տարածվում էր իմ անունը, իմ նվիրվածությունը, որ ուզում եմ ձեզ հետ շփվել, այսինքն եկել եմ ձեր երկիր ապրելու, ապրելու ձեզ հետ, ոչ թե միայն ազգության բայերի հետ, ամենամեծ կարևոր մասն էր, որ ցանկացած մարդ պիտի այդպես մտածի։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Ծրագրի գործընկեր Հայկական Բարեգործական Ընդհանուր Միություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Վիվասել MTS։ Սա 5-րդ անգամն է, որ ես Հայաստանում եմ 21 տարվա մեջ ընթացքում։ Հիմա այստեղ ենք, որովհետև եկել ենք հետաքրքիր այս պարագայում, ես եմ եկել, վերջը պետք է գան մնացած բոլոր մարդիկ Արգենտինայից եւ աշխարհի մյուս կողմերից, երկրներից, դու ինչ ես անում Արցախի համար ծրագրով եւ նաեւ Սյուրք Հայաստան համաժողովի համար։ Բայց մեր պարագայում մենք այստեղ ենք եկել այս անգամ, որ այս ծրագիրը, որ ստեղծվեց Սփյուռքի նախարարության կողմից, հայտարարվեց 2017 թվականը ամբողջ աշխարհում Արցախի տարի։ Մենք ստեղծեցինք բարեգործական միության հետ Բուենոս Այրեսի, Արգենտինայի Բուենոս Այրեսի մասնաճյուղի այս շարժումը, որի գեղարվեստական ղեկավարը ես եմ պատիվ ունեցա լինել նորից, եւ ընդհանուր պատասխանատուն Անտոնիո Սարաֆյանը եւ ընդհանուր հայ բարեգործական միությունը այն քաղաքներում, որտեղ որ հայերեն ապրում, իշնորիվ այս ծրագրի փնտրեցինք, գտանք, որ իրենք էլ աշխատեն, մեկ հայ թեկուզ լինի, օգտակար լինի այս ծրագրի, եւ եթե երկրորդ հայ կար, ճանաչեցին մեկը մյուսին, համախմբվեցինք, ճանաչեցին այս ծրագրի շնորհիվ մեկը մյուսին, որի 95%-ը օտարների մակարդակով եղավ, այսինքն սիմֆոնիկ արկեստրների մակարդակով։ Վերջի համերգը եղել է Սալտա քաղաքում, 110 հոկանոց սիմֆոնիկ արկեստրը պետական ելույթ ունեցավ, որտեղ որ հայ համայնք չունենք, բայց եղավ Արցախի նվիրված համերգը։ Արգենտինայի հանդեսատեսը հայկական երաժշտության հանդեպ կարող է մի բան ասել, այնպես որ ինչպես իրենք են հայկական երաժշտություն լսում, ի նկատի ունեմ Կոմիտաս վարտապետի թողած ամենամեծ այս ժառանգությունը, որ թողեց մեզ, դա աշխարհին ներկայանալու համար շատ հետաքրքիր եւ շատ անմիջական երաժշտություն է, արվեստ է, որ շատ հեշտ է կապնում օտարի հետ, քանի որ Կոմիտասի մշակումների մեջ շատ է նման եվրոպական արվեստին, եւ շատ հեշտ է իրենց համար, հեշտ ի նկատի ունեմ նվագակցելը Կոմիտաս, եւ երբ որ նվագում են, ուղղակի բարերով չեն կարող ապացուցել ինչ զգացմունքային երաժշտություն է, ինչ մարդ է եղել այդ մարդը։ Հայրս, քանի որ Ղարաբաղի, Արցախի ազատագրման շարժման մասնակիցներից էր, լինելով իրենցից մեկի որդին, լավ իմանալով այդ ապրած, լինելով այդ ամեն ինչ, որ ապրեցին բոլորս, ուրեմն Հայաստանից դուրս որոշեցի այդ խաչքար իմ հովանավորությամբ խաչքար դնել Արցախի հերոս ազատամարտիկների հիշատակին, լինելով իրենցից մեկի որդին։ Եվ այդ հուշարձանը եղավ իմ կյանքի ամենակարևոր առաքելություններից մեկը, որտեղ որ ես ինձ
իմ մեջ այսպես պարտականության պահ ապրեցի, որ նվազագույնն էր, որ կարող էր անել քո անունի, հայ անունի, ոչ թե անձնական անունի, հայ անունի ծնողիդ թողած այդ սերը քո երկրի նկատմամբ, այն ապրած տարիները քո ընկեր զինվորների և մեր բոլոր ժողովրդի այդ տարիների ամեն դժվարությունները, որ ապրեցինք հանուն Արցախի, դա ամենը նվազագույնն էր, որ կարող է անել այդ հիշատակը վերապրեցնելու համար, նաև Սփյուռքի համար էր շատ կարևոր, որտեղ ունենայինք խաչքար Արցախի հերոս ազատ մարդիկների հիշատակին։ Լինես երաժիշտ, լինես ցանկացած որևէ ուրիշ մասնագիտություն ունեցող մի մարդ, դու պատկանում ես քո ազգին։ Ինչ որ ունես, քո անձնական հաջողությունը, եթե չկապես քո ազգի հետ, միշտ տխուր ես ապրելու, միշտ մենակ ես պետք է հիշես։ Դու մենակ հայ ես, թե քո Սփյուռքը կա, բայց Սփյուռքը այդ մեծ պետությունների մեջ 1% չի կազմում, դու միշտ մենակ ես այդ երկրների մեջ։ Միակ բանը, որ մենակությունդ կարող ես հաղթահարել, որ այդ կրիզիսից դուրս գար, պիտի մտածես ինչ կարող եմ անել։